Շնորհակալություն, պան Հովանեսյան, ես էլ ունեմ երկու հարց, այնտեղ բյուջետային աջակցության մասին ասացիք, կարծեմ 46 միլիարդ, չէ, 41 միլիարդ, այսինքն մոտ 100 միլիոն եվրոյի մասին է խոսքը, սա, եթե չեմ սխալվում, այն գումարն է, որ ուղի գնում է գանձապետարան, ճիշտ է, ուսա ոչ թե վարկային, այլ դրամաշնորային միջոց է, չէ, եթե ճիշտ եմ հիշում, և եթե այո, ապա սովորաբար բյուջետային աջակցությամբ տրված գումարները ծախսվում են ընթացիկ ծախսերի վրա, թե կապիտալ ծախսերի վրա։ Այս գումարը կազմում է 100 միլիոն եվրո, ստացել ենք զարգացման ֆրանսիական գործակալությունից մի ծրագրի շրջանակներում, որը իրականացվում է համաշխարհային բանկի հետ միասին, այսինքն համաֆինանսավորում էր 100 միլիոն եվրո և 100 միլիոն դոլար։ Սա վարկային միջոցներ են, սա դրամաշնոր չի, մենք հստակ նշանառում է, այսպես ասես, չկա, թե այդ գումարը որ միջոցին է վրա է ծախսում, որովհետև դա լցվում է ընդհանուր գանձապետական մեկ հաշվի վրա, որտեղից ֆինանսավորվում է մեր ուրեմն բյուջեի դեֆիցիտը, բայց եթե մենք նայենք, թե որքան մենք կապիտալ ծախսեր ենք իրականացնում և որքան վարկային միջոցներ ենք ներգրավել, ապա կարող ենք ասել, որ այս բոլոր վարկային միջոցները, որը մենք ներգրավել ենք, դրանից նույնիսկ երկու անգամ ավել մենք ծախսել ենք կապիտալ ներդրումներ իրականացնելու համար։ Ուստի կարող ենք այս տեսանկյունից ասել, որ այս բոլոր միջոցները ծախսվում են կապիտալ ներդրումներ անելու համար, որը մեծացնում է մեր նաև տնտեսական պոտենցիալը։